Ֆուտբոլային տապալված դիվանագիտությունից մոտ 15 տարի անց Հայաստան-Թուրքիա սեյսմիկ դիվանագիտություն է սկսվում։ Երկրաշարժի ցնցված Թուրքիայի ցավը Թվիթերում կիսած, Թուրքիայի շնորհակալությունները վաստակած հայ պաշտոնյաները Անկարային գնացել տեղում իրենց ցավակցությունները հայտնելու։ Երկրաշարժի հետևանքները մեղմելու համար Թուրքիա փրկարարներ ու հումանիտար օգնություն ուղարկած Հայաստանի քաղաքական էլիտան հավանաբար հույս ունի մեղմել Անկարայի վերաբերմունքը Երևանի նկատմամբ։ Նմանատիպ այցը ինձ թվում է թելադրված է որոշակի առումով ամերիկյան կողմից, փորձանելով ինչ-որ մի դինամիկա հաղորդել հայ-թուրքական հարաբերություններին, հաշվի առնելով, որ դահաճարշիջանում իրենք իրենց ծրագրերին դեռ վերջնականապես չեն հասել։ Հայ-թուրքական հարաբերությունների դինամիզմը փոխել առաջին հերթին նշանակում է բացել Հայաստան-Թուրքիա սահմանը, որի անցակետերից մեկով Մարգարայի կամրջով վերջին մեկ շաբաթում երկու անգամ հումանիտար օգնություն է մտել Թուրքիա։ Ես ունեի ղեկավար հայ, չէի օգնի, որտեղ հենց մել է մորդում, հենց այսօր գիշեր էլ է միած զինվոր խփը, դա թուրքն է խփում, դա թուրքը չուզենա ադրբեջաննովա։ Կռիվը դուշմանությունը երկար չի տևեմ, պետք է հաշտվեն վերջի ժողովրդի իրարիտ։ Տարին այսօր թուրքին կերսերմ են, դեթո թուրքներ Ղարաբաղ ընդ 120,000 մարդկա տանին դան, վերջը մեր ազգն են, ինչ տարբերություն։ Դեալի վասում են սուպտարը։ Արցախյան բլոկադան հայերի էթնիկ զտման փորձ համարող Միրզոյանը, արդյոք իր թուրք պաշտոնակցին խնդրել է, որ Թուրքիան իր հեղինակությունն օգտագործի բացելու Լաչինի միջանցքը, պաշտոնական աղբյուրները այդ մասին լռում են։ Հակասական են կարծիքները Մարգարայում, որը ընդամենը 150 մետր է հեռու հայ-թուրքական սահմանից։ Թուրքը մնում է թուրք, էլի։ Մեր թշնամին, ես քանի սաղ եմ, ուրիշ բան չեմ կարող համարել։ Մեր երկրաշարժի իրանքին հենց դես վերտալերտով մեզ օգնություն ցույց տվին։ Մեր ես կարմուջի մոտով վերտալերտով անցավ գնացքան, լեննական։ Եսի պատասխան է, երևի հենց դա պատասխան տվեց, էլի, դու օգնես, ես էլ եմ օգնում։ Հա, բայց այդ երկրաշարժին օգնեցին դրանից ինչքան 30 տարի հետո բայրակտարներ հանեցին Արցախի։ Հա, արեցին։ Երևի իրանք չհասկացան, երևի հիմա փոշմն են։ Արաբներ ժանը կարող են մնալ, դե թող մնան ախպեր, իրանցը դուր է գալը թուրքը, թող իրան մնան։ Գյուղում թուրքերի հետ բարեկամությանը հավատացող մարդիկ հիմնականում այն հիմնավորումն են բերում, որ Թուրքիան էլ 30 տարի առաջ բացել է սահմանը որպեսզի, որպես օգնություն, Սիրիայի ուղարկած հացահատիկը մտնի Հայաստան։ Սրանից շատ մեծ ինչ-որ եզրահանգումների գալ կամ սա համարել դիվանագիտական հաջողություն, դա միայն ինքնախապեության մեծ դոզա պետք է ունենան այդ մարդիկ։ Ապագայում էլ Հայաստանի համար դիվանագիտական հաջողություններ չեն կանխատեսում քաղաքագետները։ Սինեն Հայաստանի հույսերը, թե Թուրքիային մեր եղբայրական ձեռքը մեկնելով կարող են կանգնեցնել թուրքական միասնական պետություն ստեղծելու մեզ համար կործանարար ծրագիրը։ Հայը չի կարող դա կասեցնել։ Հայը պետք է ստեղ ինքը պաշտպանվի։ Այդ պրոցեսները խորանալու են, վաղ այդ մեկ ազգին միանալու են թուրքմենները, ուզբեկները, ղազախները։ 4 երկրում Հայաստանի նախկին դեսպան Ջունիկ Աղաջանյանը նկատում է, այսօր էլ կարելի է հասկանալ, որ Թուրքիան Հայաստանի հանդեպ վերաբերմունք չի կարող փոխել։ Պատահական չէ, որ թուրքական պետական Անադոլու գործակալությունը հրապարակում է կադրեր հայկական բեռնատարներից հենց այն պահին, երբ դրանք անցնում են Իգդիրի ցեղասպանության հուշարձանի կողքով։ Հուշարձանը կանգնեցված է թուրքերի հիշատակին, որոնց ըստ թուրքական պատմագրության սպանել են հայերը առաջին աշխարհամարտի ժամանակ։ Նրանք Հայաստանի կողմից թե փրկարների ուղարկելը, թե մարդասիրական օգնության ուրեմն տրամադրումը ընդունում են որպես այդպիսին, այսինքն այդպես էլ պիտի լիներ, ինչպես ծառան պիտի տիրոջը սպասարկի։ Հայաստանի առաջին ծառայությունը Թուրքիային Արցախը վերջնականապես Ադրբեջանին հանձնելն է ըստ քաղաքագետների, դրանից հետո միայն կարող է հնարավորություն առաջանալ հայ-թուրքական սահմանի բացման համար։ 1993 թվականին Թուրքիանի աջակցություն Ադրբեջանի էր միակողմանի փակել Հայաստանի հետ սահմանը։ Թուրքական կողմը հայտարարել էր, սահմանը կբացվի, երբ լուծվի Արցախի հարցը։ Լիլիթ Սարգսյան, Ալբերտ Սերոփյան, Հենրիկ Համազասպյան և Աշոտ Ղազարյան, Հայլուր։